Պարոն Աղազարյան, արտահերթ հարց ես ունեմ։ Կխնդրեի պարզաբանել այս հետևյալ դրվագը, լավ չհասկացա։ Դուք ասեցիք, որ Արամ Մկրտչյանը ձեզ 8000 դոլար պարտք է տվել հիփոթեկով տուն գնելու թե վերանորոգելու համար։ Հետո ասեցիք, որ մի այլ երրորդ անձ, կառուցապատող, եթե չեմ սխալվում, այդպես ասեցիք, ասել է որ ձեզ, որ Արամ Մկրտչյանը հա, հարցրել է ձեզ փող տվել է թե չէ, ու ինչ որ իրան փող պիտի վերադարձնել, հետո էլ ասացիք, որ դուք այդ գումարը փաստաթղթավորված վերադարձրեք իրեն։ Իրեն ում, Արամ Մկրտչյանին, թե երրորդ անձին։ Դե այդ դեպքում հարց, ինչի համար։ Այսինքն, միշտ լավ տրամաբանություն չեմ հասկանում, էլի։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Եվ բայց հարցս երկրորդ մասն էլ ունի։ Իսկ այդ գումարը հայտարարագրել եք։ Խնդրում եմ այս երկու հարցին պատասխանեք։ Ուրեմն Արամ Մկրտչյանը Արամ Մկրտչյանի ստորագրության փաստաթուղթ կա, որ իմ մոտ է, որ ինքը այդ երրորդ անձին գումար է պարտք, մոտ 25000 դոլարի չափ։ Եվ երբ որ իրանց մեջ այդ կոնֆլիկտը եղավ եւ ինքը իբրև թե ասել այդ 25000 դոլարը տվել է ինձ, ես պայմանավորվեցի, բանավոր պայմանավորվեցի Արամի հետ, որ եթե ինքը չվերադարձնի այդ մարդու գումարը, ես խնդրեմ ինքը մի քիչ սպասի, էլի, եթե չվերադարձնի այդ մարդու գումարը, ապա այդ 8000 դոլարը, որ ես քեզ պարտք եմ, Արամ ջան, որ դու արդեն ուզում ես, որովհետև արդեն դու հասկացար, որ ես հասկացա, թե դու ով ես, կտամ այդ մարդուն։ Բանավոր պայմանավորվածությունը ձեռք բերված է, եւ ես այդ փաստաթղթավորված տվել եմ, բանը, տվել եմ այդ երրորդ մարդուն։ Ինչ վերաբերում է այդ հայտարարագրմանը, գիտեք, ես կարծում եմ օրենքի մեջ թույլատրվում է, եթե չեմ սխալվում, որ եթե դա բանը պրոցես է լինում, ասենք վերցնում ես մի երկու ամսով, երեք ամսով վերադարձնում ես բանման, կարիք չկա հայտարարել, եթե չեմ սխալվում։ Այսինքն ես վերցրել եմ, վերադարձրել եմ աշխատավարձից, էլիա պետք եղել, էլիա տվել, էլ վերցրել եմ, հետո երբ որ մենք ոչ կներեք, երբ որ հաշվարկ կատարեցինք, դուրս եկավ, որ ես պարտք էի 8000 դոլար, որն էլ այս ձևով վերադարձրել եմ։ Այսինքն ձեր ուղիղ հարցի պատասխանը, որ երևի թե չեմ հայտարարագրել, եթե ճիշտ եմ հասկանում, կամ կարող էի չհայտարարագրել, չգիտեմ։ Շատ լավ, պարոն Աղազարյան, բայց համաձայնեք, մի քիչ տարօրինակ է, որովհետև հետևյալ բանն է ստացվում։ Դուք X անձից գումար եք վերցրել պարտքով ձեր իսկ պնդմամբ։ Հետո այդ գումարը չեք վերադարձրել այդ մարդուն, տվել եք երրորդ անձի։ Պատկերավոր ասած, ոնց որ ես պարոն Սիմոնյանից պարտք վերցնեմ, հետո տամ ձեզ, բայց դա չի նշանակի, որ ես մեկա պարոն Սիմոնյանին պարտք եմ, որովհետև ես իրանից եմ վերցրել, ոչ թե ձեզնից։ Այդ իրակից Հայտարարագրումն էլ ինչի եմ ստեղ բերում որպես հարց, որովհետև ես սենց եմ հասկանում, եթե դուք X անձից պարտքով գումար եք վերցնում ու այդ գումարը չեք վերադարձնում էլի նույն X մարդուն, ստացվում է, որ դուք A կամ պարտք եք վերցրել, հետ չեք տվել, B դա պարտք չի, ստացվում է մինչև հիմա ինքը ձեզ այդ գումարը տվել է, հետ չեք տվել այդ գումարը, ստացվում է այդ մարդը ձեզ գումար է տվել։ Այստեղ էլ հաջորդ հարցն է առաջանում, բա երրորդ անձին դուք ինչ եք այդ գումարը տալիս։ Մի հատ խնդրում եմ այս մասը պարզաբանեք, էլի, այսինքն տրամաբանությունը լավ չեմ հասկանում, դուք ոչ դատարան եք, ոչ ԴԱՀԿ-ն եք, այսինքն երեք մարդ կա, մեկից դուք պարտք եք վերցրել, այդ պարտքը, որը դուք պնդում եք, որ վերցրել եք, պարտքի գումարը տվել եք երրորդ անձի, ինչ եք երրորդ անձի տվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե դուք, ասենք, ժամանակ եք ունեցել եւ ծանոթացել եք միջնորդությանը, ապա այնտեղ այդ միջնորդության մեջ այն դրվագներով, որտեղ Արամ Մկրտչյանը տեսաերիզներ է ուղարկել Հայկ Նազարյանին, այնտեղ ինքը այդ մասին ասում է, որ ինքը ըստ էության ասում է, որ ինքը համաձայն է եղել դրան։ Եվ հետաքրքիր այն է, որ ինքը ասում է, ինքը համաձայն է, որ այդ 8000 դոլարը ես տամ այդ երրորդ մարդուն, եւ չի ասում 23000 դոլար։ Եվ ընդհանրապես իմ հետ իր այդ խոսակցության մեջ որևէ տեղ 23000 դոլարը չի բան արել, այսպես կոչված շոշափել։ Հիմա բանավոր, ասենք, բանավոր այդ մարդը համաձայնվել է, երրորդ կողմն էլ համաձայնել եղել, ինքն էլ համաձայնել եղել, հիմա ես ունեմ այդ բանը, որ գրավոր ձևով վերադարձրել եմ։ Հիմա չգիտեմ, այստեղ ինչ-որ բան կա, հանցակազմ կա թե չէ, ես չեմ կարող ասել։ Շատ լավ, շնորհակալություն։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։